Բարև ձեզ, ես Դավթյան Անահիտնեմ, սովորում եմ Մխիթար Սեբաստացի քրթահամալիրի միջին դպրոցի 7-8 դասարանում եւ այժմ կփորձեմ վերելուծել իմ սիրելի ֆիլմերը կամ սերիալները։ Ես սիրում եմ Netflix, Disney, Netflix-ի եւ Disney-ի նկարված սերիալներն ու ֆիլմերը, իրենք իմ համար առաջնային են։ Կամ մի սերիալ, որը կոչվում է Stranger Things, ես այն դիտել եմ 2-3 տարի առաջ։ Ու ոգեշնչվել եմ, որովհետև այդպիսի հետաքրքիր ու աշխարհի հետ կապ ունեցող սերիալ ես դեռ չէի դիտել։ Իրականում ինքը երևի ամբողջությամբ ֆիզիկայի, գիտաֆանտաստիկա, ֆանտաստիկա ու այնտեղ ինձ ոգեշնչում է, ոգևորում է նաև այն, որ այնտեղ ամենամեծամասնությունը երեխաներ են գլխավոր դերերում ու ամեն բան շատ հետաքրքիր է, ես փորձեմ կարճ ներկայացնել սյուժեն, հա։ Ուրեմն 4 ընկերներ են լինում, 4 տղաներ են լինում, նստած են լինում իրենց տանը, իրենց ընկերներից մեկի տանը, ու որևէ խաղ են խաղում, որը իրականում իրականության մոտ խաղ է, այսինքն այդ խաղի հերոսները կան, որոնք իրական են, ու երբ արդեն բոլորը գնում են իրենց տուն, իրենց ընկերներից մեկը կորում է ճանապարհին, որովևէ մեկը չի իմանում, թե նա որտեղ է կորել։ Բոլորը փնտրում են իրենց, ահաբեկվում են, որովհետև անհասկանալի է ու չեն կարողանում այդ տղային գտնել։ Պարզվում է, որ կա, չեմ ուզում գաղտնիքը բացեմ, բայց ասեմ, որ որտեղ է կորում, ինքը կորում է զուգահեռ աշխարհում, որը միջև նրանք գտնում են, այդ տղայի մայրը հասնում է արդեն շիզոֆրենիայի, բայց բոլորը մտածում են, որ այդ կորած տղայի մայրը հոգեկան խանգարումներ է ստացել դրանից հետո, բայց բնականաբար մայրը չի ստացել հոգեկան խանգարումներ, ինքը իրականում լսում էր իր տղային ու զգում էր լույսերի միջոցով։ Իրականում ամենահետաքրքիր սերիալներից մեկն է, որ ես իմ ամբողջ կյանքում նայել եմ, ես այս 2-3 տարի հետո նորից էլի լիքը սերիալներ եմ նայել, բայց այդ մեկը իմ համար ամենահետաքրքիրն էր։ Ես սիրում եմ Marvel Studio-ի նկարված ֆիլմերը, հատկապես Spider-Man-ը, Hulk-ը, Batman-ը ու Thor-ը, իրանք իմ ամենասիրելի հերոսներն են, հա, իրանք իմ ամենասիրելի սուպերհերոսներն են։ Երբ ես ինտրիգի կամ ինչ-որ հեքիաթային բանի կարիք եմ ունենում կամ ուզում եմ դիտել այդպիսի բաներ, բնականաբար դիտում եմ Marvel Studio-ի նկարված ֆիլմերը, հա։ Երբ հոգնած եմ լինում ու տրամադրությունը ունեն բարի քնքուշ որևէ բան դիտելու, անպայման դիտում եմ Disney-ի, որովհետև իրենց թե սերիալները, թե մուլտֆիլմերը, թե ֆիլմերը միշտ հատկապես բարի ավարտ են ունենում ու շատ մեղմ է իրենց նկարած ամեն մի դրոպեն ու ամեն մի կադրը։ Այսքանն էր, ինչ ես կարող էի ասել իմ սիրելի ֆիլմերի մասին։ Շնորհակալություն։